Ստեփանավանի Արմանիսի ոսկուհանքի թափոնները վերջին տարիներին տեղ են գտել Ստեփանավանի հիմնական դպրոցի բակում ու նաև կարելի է տեսնել ճանապարհներին։ Հանքն այս կերպ հարդարման աշխատանքներ է տանում քաղաքի ոչ բարվոք փողոցներում։ Բնապահպաններն ուսումնասիրել են, այս հանքաթափոնները լի են մկնդեղով և ծանր մետաղներով, խիստ վտանգավոր են առողջության համար։ Մինչդեռ շրջակայքում երեխաներն, ովքեր խաղում են հենց թափոնների վրա, բնակիչները տևական ժամանակ է դժգոհում են ստեղծված իրավիճակից, սակայն Արմանիցի թափոնները մնում են նույն տեղում։ Բայց են ով ատերը, բողոք էլ ենք, մերք ու իրեք անգամ բողոք էլ ենք, բայց բողոքը տեղը չի ասել։ Թափոններով լի է նաև Ստեփանավանի միջով անցնող անդրսահմանային զորագետը, որի ջուրն այս շրջանում օգտագործվում է ոռոգման նպատակով։ Ստեփանավանցիները մտահոգ են խնդրով, նրանք նշում են, որ դեմ չեն հանքի շահագործմանը, սակայն խնդրում են խստորեն պահպանել բնապահպանական նորմերը։ Արդեն պարզ էր մագետից, ինչ պխտոր վիճակը մամին, եսի մեկը վրապես ինչ վնասներ ասես։ Հանքը թող շահագործվի, սակայն չախտոտվի շրջակա միջավայրը, ասում են շատերը։ Խնդրի մասին գիտեն քաղաքի ղեկավարներն ու բնապահպանական տեսչության մասնագետները։ Վերոհիշյալ հարցով ամեն օր ստեփանավանցիները դիմում են բնապահպանական կազմակերպություններին, սակայն պատկերը չի փոխվում։ Այսօր առավոտից հեռախոսս չի դադարել, զանգում են, ասում են նորից գետը աղտոտված։ Եվ գիտեք, մի բան նշեմ, պարբերաբար գետը աղտոտվում է շաբաթվա վերջին, կատարում են, ուրեմն թափում են թափոնները գետը, այսինքն ուրբաթորը թափում են, միջև մենք նկատենք, դիմենք, շաբաթ կիրակի անցնում, մի երի խորհուրդ եք ամաս-կամաս կպարզի, ապացույցները քիչ են լինում, արդեն գնացած է, չէ՞ որ հոսող գետ է, ինքը կանգուն կեն չէ։ Արմանիսի հանքի ղեկավարության հետ կապվելու մեր փորձերը ձախողվեցին, նորանշանակ ղեկավարը չընդունեց մեզ, ոչ մի խոսք չասաց խնդրի լուծումների մասին։ Ստեփանավանցիների միակ հույսը կառավարության շուտապույտ միջամտությունն է։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր Լոռի։